Շնորհակալություն։ Ես չկարողացա իմ հարցի իրավունքից օգտվել ժամանակի սղության պատճառով, այսպես կհնչեցնեմ։ Պարոն փոխնախարար, 2018 թվականին դուք Հայաստանում չէիք ապրում, Ռուսաստանում կենսաֆիզիկայով էիք զբաղված եւ հավանաբար տեղյակ չեք, որ Նիկոլ Փաշինյանը ի լուր աշխարհի հայտարարում էր եւ խոստանում, որ Հայաստանի քաղաքացին տուգանքի մատերիալ չէ եւ Հայաստանի քաղաքացուն չպետք է տեղի անտեղի տուգանել եւ պատրաստվում էր վերանայել մի շարք տուգանքներ։ Հիմա դուք եկել եք, բերել եք տրամագծորեն հակառակ մի օրինագիծ, որը խախտում է այն բոլոր սկզբունքները, ինչով առաջնորդվելով Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության։ Այլ հարց է, որ հետո շատ խոստումներ չկատարվեցին, բայց այնուամենայնիվ ինձ հետաքրքիր է հստակ պատասխան, որովհետև նախարարները ձեր կողքին նստած, կառավարության ղեկավարը ինչ դիրքորոշում ունի այս օրինագծի վերաբերյալ, երբ որ հիմա այս օրենքով քաղաքացին դարձել է տուգանքի մատերիալ, եւ երկրորդ, այդ հսկիչներին տրվող իրավունքը զննության ենթարկելու քաղաքացիներին։ Սա կոպիտ խախտում է մարդու իրավունքների, որևէ հսկիչ, որևէ իրավունք չպետք է ունենա մոտենալ քաղաքացուն, ստուգել նրա գրպանները եւ նրան թեկուզ ժամանակավոր զրկել ազատությունից։ Սա անթույլատրելի է եւ չի կարելի ուղղակի այս ճանապարհով գնալ, ու ինձ հետաքրքիր է ձեր հստակ պատասխանը, թե ինչ է եղել այս օրինագծի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, որ ասում եք զննության իրավունք, մի հատ հղում կանեք այս նախագծի։